Մեր նպատակը հավաքման եւ գալու հավատքի մեր նպատակը Քրիստոսին ունենալն է։ Քրիստոսին ունենալու համար ենք մենք եկել հավատքի։ Մենք հավատում ենք, որ կյանքը ինքն է, որի համար այսօր լուրջ պատերազմ է գնում, որի համար Սատանան ամբողջ ուժերը լարել է քո դեմ երիտասարդ, մի սիստեմ։ Նա ձեր տալիս է այսպես երիտասարդները, գիտեք, կեսը աշխարհ, կեսը հավատքին, սենց կիսատ հավատացյալ Սատանային ձեր տալիս է, բայց այնպես է համոզե, որ քեզնից լավ հավատացյալ էլ չկա, սախ ֆորմի մեջ ես, նայեք ես, լրիվ տեղին ինչ եղել, իրեն այսպես ձեր տալիս է, բայց Աստուն ձեր չի տալիս, Աստված սուրճ է իր բոլոր ճանապարհներում, եւ գուցե մենք լինենք սուրճ մեր բոլոր ճանապարհների մեջ։ Մի ուզում այստեղ մի շատ թանկ խոսք ակուզե միասին կիսվենք առաջի Կորինթացիս 15 գլուխ առաջ երկրորդ խոսքը։ Առաջի Կորինթացիս 15 գլուխ առաջ երկրորդ խոսքերը։ Ուզեմ ուշադիր լսեք, եղբայրներ, նաև քույրեր, ձեզի կիմացնեմ այն ավետարանը, զորեց ձեզի քարզեցի, զոր նաև ընդունեցիք, անոր վրա հաստատված եք, որով կփրկվիք էլ, եթե ամուր բռնեք այն խոսքը, զորեց ձեզի քարզեցի, միայն եթե պարապտեղը հավատացած չեք, գրգվի կլասմա, ամեն բան կլնի ձեր հետ, Աստծո ողջ խոստումները կգան ձեր կյանքում, եթե դուք պարապտեղը չեք հավատացել։ Ինչ է ուզում ասի առաքյալը Աստծո խոսքը, կա դու գաս երկար տարի, քայլես երկար տարի, բայց քո հավատքը լինի պարապ, չգործող հավատք, չհաղթող հավատք, մեղքը չտրորող հավատք, մեղքի սրգությունից չազատող հավատք, որն է քո հավատքն այսօր, ինչ հավատքիս ես դու, ինչ այլ է քո մեջ Աստծո հավատքը, դու որ հավատք ունես, երիտասարդ, Աստվածային հավատքը մեղքը հաղթող հավատքն է, աշխարհը ոտքի տակ առնող հավատքն է, Սատանային ջախջախող հավատքն է, Գողոտայի հավատքը եկին տանող հավատքն է, Քո ճղացին բնությանը հաղթող եւ ոչ ասող հավատքն է, որն է քո հավատքը։ Եվ Հիսուս այդպես ասեց, որ ես գամ արդյոք հավատքը գտնեմ երկրի վրա։ Այսօր Սատանայի ամենաուժեղ նպատակը, որ քո հավատքը գողանա քեզանից։ Խելքով հավատացյալ ես, մտքով հավատացյալ ես, ձևով հավատացյալ ես, կներեք այս խոսքից, բայց նման ես սեպած գերեզմանի։ Այսինքն հավատքը քո մեջ գործ չի արել դեռ, որն է հավատքի գործը քո կյանքի մեջ։ Ինչ է քո մեջ հավատքը։ Քեզ քեզանից ազատ այլ հավատքը։ Կոնեսի հին բնությունից քեզ հավատքը ազատ արել է, այսօր լուրջ պատերազմ է, քույրեր եղբայրներ, չի կանի պատերազմ չի, այլ կենդանի հավատն տալու պատերազմ է, Սատանան մի բան է միայն ուզում, նա չի ակնկալում դու գաս ճամբար, ձեր մոտ գնաս հավակույտի,
Նա մի բան պիտի արկելի, դի պրպրա մի բան արկելի, որ քո մեջ, ի մեջ, Աստու խոսքը չդառնա հավատք, դառնա գաղափար. Ինչպես գծված այսպես, նույն Պողոս տարեկալ այսպես ախոսում, առաջի կոնդացում, երկրորդ գլխի մեջ, չորրորդ խոսքը, չորս-հինգ խոսքերը, երկուսի չորս-հինգ խոսքը. Իմ խոսքս եւ քարստումս որտե մարդկային իմաստության համոզիչ խոսքերով էր, հապա հոգու եւ զորության ապացուստրովը, որպեսզի ձեր հավատքը մարդոց իմաստնով չլա, հապա Աստծո զորությունով, ալելույա, մարդկան իմաստան համոզիչ խոսքերը չի ազդում հոգու աշխարհի վրա, չի ազդում մեղքի դատրման վրա, մեղքը կանացնելու վրա չի ազդում, չի կարող ազդի, բայց հոգու զորության խոսքը, կենդանի հավատքը, Աստծո հավատքը քարուքան դանում սատանայի գործը քո կյանքից, ու քեզ ազատ անում. Ազատ անում քեզ։ Այսօր որտեղն է քո մեջ գրաված Աստծո խոսքը, այնչափ էլ Աստված է քո մեջ գրաված, ինչչափի ես ընդունե Աստծո խոսքը քո մեջ, ո՞ն է քո նպատակդ։ Գիտեք, ունակ ինձ համար, ես էսպես եմ հասկանում, նա իմ անձնական կարծիքն է, նայելով Աստծո խոսքին, Աստծուն դժվար չի մեղքերի քանակից ազատելը, Աստծուն դժվար չի քեզ քո վիճակից փրկելը, քո մեղքերը ներելը, դժվար չի, մի բան է ուզում Աստված միայն, որ քո ներսդ իրան ուզի։ Նա չի ասում, ինչ ես եղել դու այստեղ, դու այսքան մեղքերի տեր ես, դժվար ինձ քո մեղքերները։ Չէ, նա մի բան ասում, ինչի քո ընտրությունը ես չեմ, ինչի քո ընտրությունը ես չեմ։ Եվ սատանան հաջողվում է մարդու միտքը պրծել, ինչպես նույն երեկ ցույց տվեց Պալի եղբան հրատարակի վրա, միտքն ուղում աչքերի հայացքը, լսելիկը, ու դանք ողջ ամնը ողողում է մարդու սրտի մեջ։ Ներողություն մի վարով եք ինձանից, ես լեմ մեղը ետ ասրա ձեր նման պատանի ասակից եմ ապաշխարել 12 տարեկանից, ձեր ճամբիկն անցել ենք, այսօր չեք կանում, չի կանում եղբայր քույրին ուղիղ աչքով նայի, քույրին եղբոն ուղիղ աչքով նայի, վրաս միտքը խախտվում է, այ քեզ սատանա, քույրը կողով անցնան, եղբայրը պատնեղ ինչո՞ւ բան է կատարվում, այ քեզ զգացմունք խախտվում է, ստե հավատքի գործ է, Աստու խոսքի բնակման գործն է, Աստու խոսքի քո մեջ փառավորվելու պակասությունը կա, քո մեջ խոսքը պիտի դառնա հավատք, ու դու ապրես այդ հավատքով։ Մեմոդի հետ աստրադական էր, ես դեպքն էլ եղա այսպես, ասեմ այստեղ գալ եմ, հավաքը դեռ պրծա, շատ օրտալ պաշտամունք անցավ, ու մի քույրիկ եկավ, ասեց, պարադի եղբայր, ասեց, էն եղբան ընձյավուզը, ասի ինչ գիտես, ընձյանայում, հավասում նայի, պատերին նայի, սենց ինչ անի, քախվենա, բանում նայի, իա, ոս կլնի, վես անհորդորեցի, եվ այդ վերջապես ավոտեցին գնաց, հիմա այդ եղբանա գալը, Ռադի եղբատ քրիգորը քիչ առաջ կմոն են ընձյալ, ինչ գիտես, ընձյանայի, այ ախպերը, բա քո քուրնա, ում նայի, հիմա այդ ձեզ սենց թակ աչքով խոսամ ձեր հետ, որի չնայեմ, ուշար լսեք, ծիծաղալիա ճիշտ է, բայց հավատքը գործ չի արել սրտերի մեջ։ Մեր ժամանակում, սա դուք նես
Մենք անցել ենք, հասկացեք, մենք ավելի վատ օրեր ենք անցել։ Մենք տարիներ ենք անցել։ Հալածանք, տարապանք ենք անցել։ Անկամ մեր տնում էլ չեն տում հավաքվենք, անկամ մենք անկամ գերեզմանոցում հավաքվենք, անդեղ էլ չեն տում հավաքվենք։ Բայց Աստուծո ասածը մեծ հնարավորություն ա տվել։ Մեծ կարողություն, որ իր խոսքը ուսուսվի համարձակ, նստեք ու գրեք, սովորեք ավետարանը, սովորեք հավատքը, առնեք Աստծուց իր խոսքը։ Ոնց ա ձեր համար, ասեն ես ուշացած, իրի հետանիվով, ետում եմ հավակուտի երիտասարդական, ուշացել եմ, դենում եմ երկու քույրիկ էլ ա ուշացել, գնում ա հավակույտի, ուշացել են, ինչ անեմ, դուք ինչ կանեիք, դե քիչ էր կեզանիվով ցած և երեքով կգնայիք, դե ոնց թողաս, ոնց ա ձեր համար, մեկին պոչնեք, գնստաց են ձան մյուսն էլ դեմին գնստաց են ձողի վրա առամի, ու պիտի ես կշլով գնամ ասեմ երի տասրտական։ Աստու խոսկը, կոմիտկըտ, սիրտըտ, զգասմունքըտ, աչքերըտ, մակշում աստու խոսկը, սրկում աստու խոսկը, մենք իրարյու անտամեր ենք Քրիստոսով, մենք նա մարմին ենք, մենք նա եկեղեցին ենք, սուրբ է աստու եկեղեցին։ Ոտե վախում ա քուրիկին, ոնց նա իրարյու խորուշ բան չի մտածի, կամ իրարյու խորուշ բան չի մտածի, այդ միտքը մակու չի որովհետև։ Ուտեր են այսօր մատը դումա այդ տեղի վրա կուզի բժշկի աստված ձեր հավատքը, բժշկի աստված ձեր ներսը, որ ձեր հավատքը լինի կենդանի հավատք, Աստծո ուզածի հավատքը, Աստծո հավատք ունեցեք, ասեց Հիսուսը, և աշխարհն հաղթել ա պետք հավատքով, քուր երեխ բաներ, այդպես ասում ես Աստվածաշունչ մայծանը, այդպես գրված ես լներ, ինչպես հաղթել աշխարհին, դիշյան գուզես աղոթի, դիշյան գուզես սոմպայի, դիշյան գուզես մինչեր սարքի, ինչպես ա հաղթվում, քուր երեխ բաներ ջան, ինչպես ա հաղթվում, եթե այսօր մարդու հավատքը Աստծո վրա չի, նախոսի վրա չի, դուք անցակ անցած դասերում և անոնք անոր հաղթեցին, գարան այրունովը, գարան այրունովը, իրենց վկայության խոսքովը, այդ եսրո քո մեջ այդ խոսքը չկա, որ դեմ դնե սատանային, դու դամա է պարտվում ես։ Մի եղբայր Պոլոն Իրաքյանքից ասում էր, վիճակը սահավոր էր, ասում էր, ոնց անում էի, ոնց չէի անում, բայց միշտ անդադ պարտվում էի, ու սատանան ասում անդադ էդ մեղքի մագանջին էր, բերում իմ աչքից դեմ էր դնում, դու ես, ու ասում ինձ ինգն գնալով ավելի ենք ինձ մոտիկ անում, ու ես սարսապ էի ավրում, բայց մի օր ասում այնքան մոտիկ ասել ինքն ինձ այդ ձայնան, անգամ ինձ կածեցե մոտիկ ասել, մանգողին ինձ մեջ պարկած է, կարծես է Կարաբաթից տակից ձայնա գալիս, դու ես ես, մաքունը փախել էր իմ աչքից, վախն էր տիրում ինձ այդ մտքերից, ու ասում եք սուրբ ինքն խոսած ձայնով, վերկած կարտա, առաջը դու Հովհաննես, առաջի գլուխ, յոթերորդ խոսքը, մա վազեց Աստվածաշունչից ու գրված այսպես, եթե լույսի մեջ քայլենք, ինչպես Անիկա լույսի մեջ է, անոր հետ հաղորդություն կունենանք, և անոր որդու Հիսուս Քրիստոսի այրունը մեզ ամեն մեղքը կսրբե։ Մենք խոսք, որ հայտնավի մոգուս աշխարհի մեջ, այդ վախեց ես ազատագրվեցի, այդ մտքեց ես ազատագրվեցի, ու ասմա առաջարկուրեց եք ասի սատանա, հիմա դու կարտա, սերտա գրված, հիմա դու կարտա, մտցեցի կարտա, կարտա գրված ա, գրված, ինչն ա հաղթելու աշխարհին, մեղքին, սատանայի պիղծ մտքերին, նա պիղծ տված աշկերի ցանկությանը, նա պիղծ զգացմունքին, այո, կենդանի Աստծո խոսքը, դու թող քո վիճակդ, դու բռնի խոսք, խոստա բժշկելու, խոստա փոխում,
Խոսնա մաքրում, խոսնա կանդում, խոսնա տանում առաջ քեզ, Աստու խոսքը, որ նույնն է երեք եւ այսօր եւ հավիտյան, նույնն է, որտեւ գրված է այդպես. Աստծո որդի, Հիսուս Քրիստոսը երկրի վրա ինքը նույնպես ապրեց եւ նույնպես հաղթեց սատանային, դու կարող ես զարմանալ այս ասածներից. Մատթեոս Աբեդարան 4 գլուխ Հիսի փորձն անապատում. Ես ուղի պիտի կարդամ 8-րդ խոսքից. Տեսեք ինչ է գրված. Ինչ է դեմ դրես Աստծո որդին. Նա չասեց, դիտես ինձ սատանա, ի դիտես ու մեծ սոսում Աստծո որդին եմ. Չէ. Լուսեք ուշադրես կարդում եմ. Սատանան նորեն առավ հանեց զանիկա, խիստ բարձր լեռան վրա ու ցուցուց անոր աշխարհի բոլոր թագավորությունները ու անոնց փառքը ու սավանոր, ասոնք ամենը քեզի կուտամ, եթե ինաս ինձ երկրի պակություն ունես։ Այն ատեն Հիսուս սավանոր, ետից կնա սատանա, ետից կնա։ Բազմզի գրված է, թե կոտեր ասզուտ երկրպագություն ունես ու անոր միայն զանիկա պաշտես, այն ատեն սատանա զանիկա թողուց եւ հրեշտանգները եկան անոր ապսպրություն կնեն, եպ թողուց, եպ ասզո խոստը դրեց առաջ, գրված է, գրված է, նա ետ քաշվավ Հիսուսից, ետ քաշվավ։ Դե այսօր դու ուզում ես քո փիլիսոպայցամ, քո գաղապարով, քո ես մի չեն կրտնած, հաղթես նրան, չես կարա, ետ ասարդ, գրված է։ Դե այսօր խոսքը քո մեջ չի դարձե հավատք, անգեծ ասած մի նեղացեք, ես կասկածում եմ այսօր շատերին, որ Աստծո խոսքը ընդունի իրանց սրտի մեջ, ես կասկածում եմ։ Ինչի, դե խոսքը քո մեջ ընդունվել է, դե խոսքը քո մեջ հավատքով տեղ է գտնվել, որպես Աստծո խոսքը դու ընդունես, այդ խոսքը համադարմա կենդանի հավատք, այդ հավատքն էլ հաղթում աշխարհին, հաղթում աշխարհին, այդ հավատքն է ջնջում սատանի առաջարկին։ Եթե դու այսօր հավատում ես, դրա աշխարհի մեջ կյանք կա, քո զգացմունքի մեջ կյանք կա, ես ինչի այդ մեջ կյանք, այնինչ քույրին առնես, կյանք կա, այնինչ եղբայրն որ առնես, կյանք կա, դու դենց ես հավատում, դամա դենց ես վիճակի մեջ ես, իմ բարեկամ, երիտասարդս, քույրեր եղբայրներ ջան, սատանան առաջարկեց աշխարհի փառքը, նա ոչ հարստություն առաջարկեց, ասեց կտամ քեզ իմնա, նա կգա այնպեսի ժամանակ, որ դու դրա կարիքի մեջ ես իրականապես, դու դրա կարիքի մեջ ես, աշխարհության մեջ ես, դուրդ գալիս աշխարհը, աշխարհի հակուկապը, այն աղջկա հակած շորը, ինչ լավն է, ան ես էլ առնեմ, քո դուրը դրան գալիս են, սատանան գիտի քո խայծը, գիտի այն քո թույլ տեղը, ամեն մեկս մեր մեջ կան այդ խայծը, մենք ունենք մեր մեջ, ամենքս էլ, ամեն մեկս տարբեր, բայց ունենք, բայց Հիսուս կարող է սատանայի բոլոր հնարքներին դեմ տնի, նա կարող է, մենք ենք ձերպես եղել, ես հիշում եմ, ասում եք այնի շատ կարդամ, շատ աղոտեմ, շատ ծոմպայեմ, ենքան ծոմեպայեմ շվրաս է վերջ չեկան, ու մերցած, չեկան ու շալվարս վերես, ենքան մնի հարլեր ծոմպայելով, բելի ճար չկար, բելի գալում էին դրանք, հնգել են մտքերի մեջ, ասում է յարաբ, դու վերջապես ձստիրում ես, թե չէ Հիսուս ջան, մի օր չի, մի ամիս չէր, մի տարի չէր, երեք տարի տառապել եմ մտքերի ձեռքը, իմ անխելքության պատճառով, չեմ հասկացել, չեմ իմ ասել հավատքի իրականությունը, հավատքի ճշտությունը չեմ ընդունել,
Մի եղբա մոտ եկա, նավին չէ անում, հելմեկի իրգունը չէ քնում, մենք սաղ քնում են, ես հելմեկի գիշերը պատանի վրա, զենվում էի, բացում սենց նամ է երկինք, թանդրում է, ասում, լավ դու, եպը դինձ այցել ես, եպը դինձ ազատ ես, ու տարապանք են ես ես, ու ողբ էր, արտասունք էր, ինքան կհուծվեի, այդ արտասունքով քուն աչքիցս փախնում էր, ինքան կողբայի, ասում եմ մի գուցե ինքումից Երևան, ինքում է գնում պատանել բացում, մի ուտեղից Երևանից Հիսուս ջան, ուսին շանակ տարապել եմ. Բայց մի գեղեցիկ օր էլ իր փառավոր բազուկը հայտնվավ ինձ. Ուսին սերքը երկարեց ինձ հաղորդի ժամանակ. Ասես տեսնում ես այս վերքերը, քո համար են դրանք եղել. Այդ խոսքերը ցերկեց մեկտեղ մտան ներսս, իմ ողջ հոգուս աշխարը քարոքան դարեցին, ես այդ վաղ ազատագրվեցի, կանում լասում գորում ասում էի, որ պարտվում էի, լասում գորում էի, ասում էի, մեկ այս քեզ սիրում եմ, մեկ այս քեզ սիրում եմ, ես չեմ ուզում տեղ գնամ քեզանից. Այդ խոսված բազուկը իր փառավոր զորությամբ հայտնվավ ինձ. Քանիս տեղ ուզում Հիսուսին, քանիս տեղ փնտրում իրեն, քանիս տեղ պրպրում, որ ինքը ձեր կյանքի միակ ուրախությունը դառնա, քանիս տեղ ուզում, որ ձեր մեջ Քրիստոս քայլի, ձեր մեջ ինքը կենդանի բնակվի, քայլի քո կյանքիդ մեջ, քանիս տեղ ուզում, քանի եղբայր կա, որ եսպես նվիրվել ա ուզում Հիսուսին, այդ աղբանոցից դուրս գալ ա ուզում, քանիս կան այստեղ, Աստծո մի բան ա պետք, քույրեր եղբայրներ ջան, մի թանկ բան ա պետք Աստծո, Սաղմոս 90-ի 14, 15, 16 խոսքն եմ կարդալում. 91 Սամոս, ներողություն, 91 Սամոս. Որովհետև ինձ ի կցանգանա, անոր համար ես պետք փրկեմ ձանիկա, անոր ամրությունը պետք լինեմ, վասնզի անգամանս գիծավ, ինձ պետք կանչե, ու ես անոր պատասխան պետք տամ, ներողության մեջ անոր հետ պետք ըլամ, դե աբրեցնեմ ու փառավորեմ ձանիկա, երկար օրը պիտի կշտացնեմ ձանիկա, ու իմ փրկությունս անոր պիտի ցուցնեմ, ալելույա Տիրոջ, ինչի համար, որովհետև ինձ ինքը ցանգանա, դելտես իշկամ նեսըդ կուրկեր կան, որ սիրահարվել ես դրանց վրա, դիրցած դրանք, դու չես կարել Հիսուսին ցանգանաս, ինչքան հնարներ կա ներսդ, որ ներսը դրանք ա ցանգանում, դու չես կարել Հիսուսին ցանգանաս, դես ինչ կա ներսդ խանգարող, ես քիչ առաջ լասի սկզբը կարդացինք մի փոքրիկ, առաջի դասի սկզբից, հետ մեղկետ առած ուր ես գնում, ինչ ես ամանչում, Թապիդուս, խայտարակի սատանային, խայտարակի իրան, դու կպրծնես, դու կազատվես, նախապում ա քեզ, որ խոստանվես, կա պատժեն քեզ, կա խաբար տան մամային, պապային կամ ձեր հովվին, այմարդ քո այդ լավ կարծիքը կջնջվի, թող ջնջվի, Հիսուսը փառավորվի միայն, թող խայտարակվիմ, Հիսուսը փառավորվի միայն, բայց փաստորեն ես չեմ խայտարակվում, սատանան ա խայտարակվում, նախ ամոտակ է, ամոտ, ամոտ, ամոտ իրան ա քեզը չի, ամոտ իրան ա, իսկ օրդնությունը քոմն է, Իրանի անոնց, որոնց մեղքերին թողություն եղավ, Իրանի այն մարդուն, որին Աստված անհրավություն չի համարում նրան, Իրանի այդ մարդուն ասում ա Դավիթը, Սամոս 32-ում, եւ շանում ուտում են ասում ա, եւ որ ասում ես, դու ես լուրկ ասա,
Մեքես քե չի խոստանում իմ ոստունես մաշվում էր ամեն օր իմ արապանքից իմ չորությունից բայց ես որոշեցի մեքես խոստման դեմ քեսի ու դու թողեցիր իմ մեքերից անիրավությունը ես մի պարտամ բի դասեմ ու չեմ ամանջում դու ուղիղ ասեմ դու գել մի բաց դասեցես դու ո՞վ կմեջ կա կապանք սիր հարական այսինչ եղբոր է Անինչ քրիք է հրաուսաման ես վերցել ես ինչ եք պամաղարվե վերջապես այդ կաբլը սատանան ձեզ արծակի հիսուսի անունով այդ կաբանքը քանդվի այդ կաբանքը հիսուսի անունով նա քո համար քո սուրբ եղբայրն է նա քո համար քո սուրբ քույրն է քրիստոսի այրամբ գնված թողեք դրանք ժողովուրդ գա ժամանակ Այսօր քեստվածած այդ փոքրիկ պատճառը դառնային սիրված օծի նման, որ մի օր վարժեցնուց հետո իր տիրոջը փաթաթվում է պարանոցով եւ այլ ու խեղդում է իր վարժեցնող տիրոջը։ Երբ եղավ օծը բարեկամ մարդում։ Երբ եղավ մեղքը բարեկամ սուրբին։ Երբ եղավ մեղքի վարձքը կյանք հավիտնական։ Երբ գուրեր եղբաներ ջան։ Ուր եք գնում դուք այդպես։ Ուր եք թողում ձեզ վիճակի մեջ ու հեռանում։ Դրան կուզեք ձեզ ասալագրի իրոք ձեր մեջ սրբությունը բարձանա։ Աստու խոսքը փառավորվի։ Աստու խոսքը իշխի ձեզ։ Աստուն հավատ դառնա ձեր սրտերի մեջ, որ դու հաղթես յետասալական բոլոր ցանկություններին, ինչպես ասում է Պողոս առաքյալը Տիմոթեոսին ուղված թղթի մեջ գեղեցիկ ասում Պողոսը երկրորդ Տիմոթեոս երկրորդ գլուխ 22-րդ խոսքը 2:22-ը երկրորդ Տիմոթեոսի Երիտասարդական ցանկությունը փախի ու գնա արդարության հավատքի սիրո խաղաղության հետևե անոնց հետ որ տիրոջ անունը կկանչեն մաքուր սրտով անոնց հետ ոչ բոլորի հետ հապա անոնց հետ որոնք Աստծու անունը կանչում են մաքուր սրտով աշան ասում է ասա ով անգերդ ասում ով ես դու ով ակո անգերդ ով ակո անգերդ Ուզած ուզում եք իմանալով այս համար Տիմոթեոսը իմ ընկերն է, իմ գործակիցը եւ հետո իմ զինակիցը։ Իսկ ով է քո ընկերդ։ Ում գործակիցն է քո ընկերդ։ Ում զինակիցն է։ Ում Աստծու թե Սատանայի։ Ով ընկերդ։ Քուրեր եղբայրներ ժամանակ չկա։ Հավատացեք, երիտասարդներ, ժամանակ չկա, շուտով, կադր ժամանակներ հետո եկեղեցին պիտի վերցվի։ Եկեղեցին գնա, յանի այն զավակին, որ պիտի եկեղեցին, եկեղեցու հետ բաժին ունենալով մտնի հանգիստը։ Իսկ դու դրա համար եք կանչված, Աստված ես դրա համար նախասաման է, որ դուք մտնեք այն փառավոր հանգիստը, այն հավիտնական կյանքը, որ է Քրիստոս։ Մեր սուր ժամանակն է, ինչպես ասում է մեզ եպես ասես թուղթը, արտացիր, որ կքնանաս ու կանգնի մեռեներից, Քրիստոս քեզ, լույս պիտի տա։ Քանից եք ուզում, որ այդ վիճակից ազատվեք։ Քանից եք ուզում, որ արտացնի ձեզ Սուրբ Հոգին եւ ազատի ձեզ այդ կապանքներից, քանից եք համաձայն։ Ձեր սա լուրջ որոշում է, մի բան ուզում Աստված տեսնի, որովհետեւ ինձիկը ցանկանա։ Ինձիկը ցանկանա։ Մնայեմ Աստված։ Հիսուս Մայստեր, գիտեք, սենց հերտում նայեմ Ատերը։ Սենց հերտում նայեմ Ատերը։ Ու Մաքոսին է ցանկանում։ Ում ա քո ներսն աղագում, ում կարիք ունի քո ներսդ։ Քուրեր եղբայրներ ջան, եւ Հիսուս պատրաստ է,
ազատ անելու։ Եթե 100 տանա սարկելա, կապել այս 100 ձևի չվաններով Հիսուսի մեկ անգամ այսը բավարար է քարուքան տանի սատանայի գործը քո կյանքի մեջից։ Մեկ անգամ աղակդ, մեկ անգամ դավանանքդ, մեկ անգամ սրտանց իրան կանչելդ բավական է, որ նա այցելի քեզ, այցելի քեզ, դեպես երկ կաչե, այցելի, այցելի Սուրբը, ժամանակն է, որ Տերն այցելի քեզ։ Անային Սապիրային սատանան այցելեց, ու գրված է, ինչի սատանան լցրեց ձեզ, սուտ խոսել Սուրբ օգուտ է։ Իսկ Եփեսացիս 5:10-ում գրված որ լցվեք Սուրբ օգով։ Եթե այցելի քեզ Սուրբ օգին, կարիք ունեմ Սուրբ օգի այցելի ինձ, մաքրի ինձ, ազատագրի ինձ, Տերը մաքրելուց հետո, Տերը սրբելուց հետո, Տերը ազատելուց հետո, նելուց հետո, գրված է այսպես, ինչ ասում ես Աստաշունչ մայցանը։ Եսայի մարգարություն 52:12-ը։ 52:12-ը։ Դասոցի երկրորդ կեսն եմ կարդում։ Հապատե ձեր արջևեն պիտի երտա, եւ Իսրայելի ասածը ձեզի թիգնապահ պիտի լա։ Տեսակ, ով պիտի գնա քո արջևից, Տերը պիտի քո արջևից գնա։ Դու Դուրյան ես ուզում, Դուրյան ես ցանկանում, եւ ասում նա պիտի քո պահապանը լինի։ Յանի անոր, որը պահապանը Տերն է, պահապանդ Հիսուսն է, պահապանդ զորավորը, մեկը չի կարա քեզ քո փրկչիդ պահապանությունից կողանդա քեզ, չի կարա, միայն թե քո ներսդ ցանկանա Հիսուսին, ուզի Հիսուսին, համաձայնվի Հիսուսին, Տեր քեզ եմ ուզում, քեզ եմ ուզում, քեզ եմ ուզում։ Եվ Եսայա 59:19-ն եմ կարդում, 59:19-ը։ Ուղարե մուտքը տյուրջ անդունեն, եվ այվ եկը անոր պարկեն պիտի վախնա, եվ տշտամին գետի պես գա, տյուրջ հոգին անոր դեմ դրշակ պիտի կանգնի, ալելույա։ Հովակո պրկիչըտ, Հովակո Հիսուսը, դու ում այրանքինն ես, դու ում որդին ես, դու ում ժառանգն ես, դու չոքին դրշակ պիտի կանգնի, քո մեջ բնակված է Սուրբ օգին աշարից մեծը, քո մեջ բնակված է հաղթողը, հաղթել է ամեն դարերում, և այսօր նույնն է հաղթողը ինքը, ինքուր եղբայրս, դու որքան ես համաձայն ոքո ներսդ հանձնես Հիսուսին, դու որքան ես համաձայն, դու տրվես տիրոջը, նան քեզ որպես բաժին դարձնես, Տերը իմ բաժինս է, դու որքան ես համաձայն դրան։ Մի տեղ է այնցադարի այս ժամանակները մի քիչ շուտ ուրիշ երկիր էի գնացել, հետաքրքիր այսպես երիտասարդական էր, ուղորտություններ գնում, աղոթներ գնում, եղբայրս աղոթում են, բան եկել անկախ ինձանց աչքերս բացվեց, աչքերս բացվեց, ու մի երիտասարդ տղայի ուղիղ աչքերս գնաց, ուտերը բացեց այս տղայի ամբողջ վիճակը, աղոթը գնում այս այդ տղային մոտեցա, այսպես մտնել աթոռների տակ, աչքը բաց, խարնաշպոտ, չեր աղոթում, խարնված, մոտեցա այդ ձեռքը դրեցի, ասի, ինչի ես մեղքը ծածկում, ինչի չես կանչում ծիրոջանը, ինչի չես խոստանում, մի ասի, դու որտես գիտես, դա որտես գիտես, ես չգիտեմ, ասի, Տերն ասում այսպես, Տերն ասում, որ ասի, հենց հիմա խոստանվի, հենց հիմա, հենց այստեղ, ու ծիրոջին իջավ սրա վրա։ Քուրեր եղբայրներ ջան,
Տերզեզի դեմչի, Տերզեզի ընտարաչը ելել, որ ձեզ օրհնի, ձեզ ազատի, ձեր եսից, ձեր փառքից, ձեր մեղքից, ձեր հպարտությունից, սակալուքան տանի, դա միայն իր բազուկը կարա, իր հոգին կարա, ոգոմը չբնակված է, տեղ տուր իրան, մենք դիմա աղոթքի կանում ենք, ներսդ բաց Հիսուսին, մի նայեք կողքիդ, մի ամանչի, արտասվելդ կգա արտասվի, ողբդ կգա ողբա, ինչ ա ներսդ կատարվում, ներսդ բաց Հիսուսին, կանչի ինձի, քո նեղության ժամանակ, ես քեզ կազատեմ, ու դու կփառավորես ինձի, կանչի ինձի, դե նրան կարողին դու չի անում, կանչեցիր ինձի, Այես, այես ասում է Տերը, այես, շատ է եղել այս դալիճում, դու գլեք շատ վայել է, կենդանի օրդնություն եք վայել է, բայց այսօր մեկը դեռ չի վայել է, չի հանդիպե, իր ներսի տառապանքից, լուծում չի ստացե, մի թող այս վայրը, լուծի հարցը, Հիսուսի հետ, լուծի այն խաչյալ Քրիստոսի հետ, իր խաչը եղել է քո համար, իր համար եղել է անձամբ, այո, հենց քեզ համար, Գալատիաներին ասա քո համար չի, Միսիա, ոչ, քո համար է եղել, քո համար է ճիշտ, Տերը քեզ գիտի, նա քեզ հրավիրե այստեղ այս օրերին, նա այսքան օրեր քո սիրտը կաղացրել է, գիտեք ինչ համար կաղացրել այսքան օրեր, այսքան օրեր, դրեք հեզ հետ ալա աշխատանք, այս կամ ժամանակ նա քո հետ աշատ ջրել ակես, կյախան արե քո ես քո մոլախոտներից ու պահի ա պատրաստել, ուզնեմ կարտամ, Եգոտ նացորդած 7-14, Եգոտ նացորդած 7-14, ու իմ անով կանչված ժողովուրդս, եթե խոնարվին ու աղոտ կնեն, իմ երեսը սխնդրեն, և իրենց չաճանապարհից դառնան, ես ալ երկնք եմ պիտի լսեմ, անոնց մեղքը ներեմ, անոնց երկիրը պիտի բժշկեմ, ասում Աստված, իմ անունով կանչված ժողովուրդս, Տերը սիրում ա բոլորիդ, սիրում Աստված բոլորիդ, եղբա ջան, դու ինչ վիճակում ես, սիրում Աստված քեզ, նա գիտի քեզ, նա ինա քեզ հրավիրել այստեղ, որ քեզ ազատ արձակի, քեզ ազատ արձակի, քո կաբանները ընկանդի, քո կաբերից քեզ ազատ հայտարարի, քեզ ազատություն տա, մեղքի իշխանությունից, սատանայի լծրից, կոտրատինա լուծը քո վրա ունեցած, նա դրա համար կանչել ակես, և հրավում եք ես իրա փառավոր բազուկին, իրա օրհնյալ ձեռքերի մեջ, որ դու նայես իրեն, վստահես իրեն, մի նայի վիճակիդ, նայ այն խոցված բազուկին, նայ այն վերկերոտ Հիսուսին, որ ավեք են իմայել թարմ են քո համար, ու շշնջում ականջիդ, ես սիրում եմ քեզ, ես չեմ թողել դեռ քեզ, դու իմս ես, քեզ կնքել եմ ինձ համար, դու իմ համար փայգալ այգի պիտի դառնաս, քուրեր եղբաներ, և այսպես ասում Եսայի մարգարեն, գրված այսպես, ծանանք այմ այս գժաներս ենց բետենի ձերդեմըն, բայց ինչ ասում Աստված, Եսայի 43 առաջինից մինչև 7 խոսքը, և հիմա ով Հակոբ, լքանը դիրետ Հակոբի տեղը, հիմա ով Ռադիկ, դու քոնը դիր քո տեղը, մի վախեց ասա, քոնեսը տասա, հիմա ով Հակոբ, քեզ ստեղծողը, ու ով Իսրայել, քեզ ձևակերպողներն այսպես կսը, մի վախնար, վասնզի ես քեզի փրկեցի, քեզ քո անովդ կանչեցի, դու իմս ես, երբ ջուր են ասնիս,
Ես քեզի հետ պիտի լավ։ Սա փորձ ունա, սա նեղություններն է։ Սա դժվարություններն է։ Ու երբ գտնասնես, քեզի պիտի չկոխեն։ Երբ կրակի մեջ քալես, պիտի չայրվիս։ Երբ ոտը քեզի պիտի չբնեն գծնե։ Քանզի ես քո Տեր Աստվածդ Իսրայելի Սուրբը քո փրկիչն եմ։ Ալելույա։ Արի Տեր իմ ժամանակն է։ Արի Տեր իմ ժամանակն է։ Էդ հավատքով այդ ուրիշ առաջ։ Էդ վստահությամբ այդ ուրիշ առաջ։ Նայքո վիճակին, արի որպես Հիսուսի բարեկամը, արի որպես այնան գիտուն ժառանգը, որպես ունես վածք արի, այդ որպես հորդ առաջ, ինքի անարակ որդուպես հորդ ոտկա, նա սպասում այք ես, նա սպասում այք ես, նա ստելի է սիրով լսված հանդեպք ես, նա դասունքը խորն են յասրդի մեջ հանդեպք ես, նա սպասում է, որ հանդիպի ես, իմ քուր եղբայր, ես եմ շատ պարտություն եկել ժամանակին, բայց Հիսուսը ինձ չի թողե, ոչ մի վայրկյան, շատ պարտություն եմ կրել ժամանակին, բայց ինձ ոչ մի օր չի թողե, ես գիտեմ, որ իր ասերը հավիսնական է, իր ասերը սուրբ է, իր ասերը մարդու պես չի, լավ կլնես, լավ կլնեմ, վատ կլնես, վատ կլնեմ, նա քո հայրն է, նա քո սիրեկանն է, դե Աստված իր որդուն քո համար չի խնայե, ինչ կարող է խնայի քեզ համար, մտածի ինչ կա, ինչ կա, չկա ոչ բան, նեսդ բաց Հիսուսի, ասա Տեր քեզ եմ ուզում, արի Տեր քեզ եմ ուզում, ես ինչ կան ես սխանգարող, Տեր ազատի ինձ, ուզում եմ Աստված ջան, ուզում եմ, դու ուզողն ես, նա կատարողն, դու խնդրողն ես, նա պատասխանողն, դու կանչողն ես, նա հայտնվողն է, կանչի ինձ քո նեղության ժամանակ, Շողվուրդ ջան, այսօր լավ ժամանակ է, միգուցե վաղ ուշ լինի, միգուցե վաղը շատ ուշ լինի, երիտասարդ,